Թեկուզ 300 աշխատատեղ, ոչ թե 300 աշխատատեղ։ Եկել եք մասնակցելու հավաքին։ Եկել եք մասնակցելու հավաքին։ Ոչ միայն եկել եմ, թե երթից մեջն եմ։ Ձեր կարծիքով ընդդիմությունը ունի հնարավորություն հաղթանակ տանելու ամսի 7-ին։ Ընդդիմությունը չհաղթելու հնարավորություն չունի։ Սատարում եք Սամվել Կարապետյանի ուժին։ Բոլորին եմ սատարում, այս պահին Սամվելին և ես ինքս ընտրելու եմ երրորդին։ Ձեր կարծիքով ինչպիսի երկիր ենք ունենալու ամսի 7-ից հետո։ Կամ կգան ադրբեջանցիները։ Ինչ կոչ ունեք հայ ժողովրդին ընտրությունների մասով։ Որ մասնակցեն ընտրություններին։ Խնդրում եմ։ Այսինքն իսկապես Սամվել Կարապետյանի գլխավորությամբ մենակ թե մասնակցեն և իրենց անտարբերությամբ թույլ չտան չարիքի մեր երկիր գալու։ Ձեր կարծիքով իշխանությունը մեծամասնություն չունի։ Ոչ։ Կարծիքով ընդդիմությունը հաղթանակ։ Բոլոր լծակները միասին որոշակի ձայներ ունեն, որ լավ չի։ Մենք Բայց մեծամասնություն չէ։ ներդրում զբոսաշրջության ոլորտում։ Ամբողջի 20% էլ չկա։ Մնում է մարդիկ լավ գնան ընտրության։ Թոշակները կավելանան 12 000 դրամով, իսկ դեղորայքը կէժանա։